Ջրի արտահոսքի հետ գրով մասնավոր տուն է, համատարած թրջել է։ Ուրեմն այս մեր աղբյուրը բաղնիքն է, անցել են որոնումների, մտածում էի, որ տուալետից կարա լինի, բայց որոնումներս հերքվել է, պետք է հեսա տուալետը մոնտաժ անեմ։ Մի խոսքով համատարած ինքը տարածական տարելամիջանցք ու ննջարաններ։ Հասկանանք ինչից է։ Դե ինչ, հետազոտությունները այստեղ հետևյալին են բերել։ Այստեղ ունենք միկրոճակ, հիգիենիկ դուշը օգտագործելու ժամանակ միևնույն այստեղ ջուրա թափում, այսինքն այստեղից է քաշել է, բացի այդ ամեն ինչը նաև ունենք ծորակի սոսկ, վստահ եմ էլի հենա այդ գիծը, այսինքն կաֆելի հետևով բարձրացնում է ծորակ ու տես շովով տարածական լցնում տակը։ Հեսա ծորակը դեմոնտաժ անեմ, հատը ճնշումներ տամ հասկանալու համար այլ խնդիրներ ունենք և վերջ։ Կրկին ֆումբլենտ ու նոր եմ ծորակը անջատել, ցույց եմ տալի թուլությունը։ Այսինքն հանգիստ առած ուժ տալի ինքը թուլ է։ Այսինքն կրկնում եմ, դուք որ ծորակը ձգում եք, հետո արդեն ծորակը տեղադրելու ձգում եք, ինքը սկսում է այս կողմենքով գնալ, այսինքն թեքվել է։ Ու դուք սկսում եք ուղղելը, իսկ եթե ֆումբլենտը մի հատ խաղ կերավ, արդեն ճնշում չի պահելու։ Նշանակելի խորհուրդը։ Այս սրանք գիդները մշակելու համար պակլի պաստա։ Պաստան կարա հենց այս մոդելը չլինի, ուրիշ բան։